Թուրքիա եւ Ադրբեջանցի արտգործնախարարները ինչ են քննարկել Թուրքիայում, որ նրանց բանակցային սեղանին հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագիրներ լինելու է, մինչև հանդիպումը նախապես անոնսեցին։ Ինչ սպասի հայկական կողմը ավագ ու կրտսեր եղբայրների այս հանդիպումից։ Ձորը դրական բան կարող ենք սպասել։ Եթե դուք դրական բան եք ասում թուրքերից կամ ադրբեջանցիներից, շատ լավ է։ Պուտինի Բաքու այցելելուց հետո ըստ թուրքագետի արտգործնախարար Բայրամովը մոսկովյան մեսիջները պիտի փոխանցեր թուրքական կողմին, շփվեր ավակ եղբոր հետ։ Լոխմագյոզյանը համոզված է, թուրքական կողմը ձգտում է մինչև տարեվերջ հասնել խաղաղության փաստաթղթի հաստատմանը, եւ թուրքու ադրբեջանցի արտգործնախարարների քննարկման առանցքից ըստ նրա այս հարցը չեր շեղվի։ Թուրքական կողմից նշվում է, որ մինչև այս տարվա վերջը կարելի է ստորագրել խաղաղության պայմանագիրը, եւ իրանք են արդեն հիմնականում նաեւ այս խնդիրների հետ կապված արդիքի փոխանակում եւ հավաքային ռազմավարության ճշգրտում են։ Հաղորդակցությունների ապաշրջապակման Զանգեզուրի միջանցք կոչվածի հարցը հայտնի է, որ խաղաղության փաթեթի հետ այլևս չի կապվում, այն առանձին բանակցության առարկա է։ Ինչ ձևաչափով կքննարկեն, երբ, խոսել են Ֆիդանն ու Բայրամովն այս մասին, հայտնի չէ։ Ի դեպ, մինչև այս հարցը փաթեթից դուրս բերելն էր, որ Ալիևը նախաստորագրել ագրման թեզ առաջ բերեց, առաջարկելով մինչև լայնամասշտաբ հիմնական պայմանագրի ստորագրումը համաձայնեցնել հիմնական սկզբունքներն ու համաձայնագիր նախաստորագրել։ Խաղաղության պայմանագրի տեքստի կամ առնվազն դրա հիմնական սկզբունքների վրա աշխատանքը հնարավոր կլինի ավարտել մի քանի ամսվա ընթացքում։ Կարծում եմ, դա կարող է լինել հնարավոր տարբերակներից մեկը՝ հասնել հիմնական սկզբունքների շուրջ համաձայնության, նախաստորագրել դրանք, այնուհետև աշխատել տեքստի վրա։ Հարաբերություններ կարգավորելու վերաբերյալ պայմանագրերը հենց հիմնական սկզբունքների շուրջ են լինում, հիշեցնում են մասնագետները։ Ինչ է նշանակում հիմնական հարցերը դուրս թողնել փաթեթից, բեռնաթափել, դատարկել փաստաթուղթը, հետո էլ նախաստորագրման մասին խոսել։ Այդ դեպքում ինչ է տալիս այդ փաստաթուղթը, ընդհանրապես ինչ բովանդակություն դա կարող է ունենալ։ Այդ փաստաթուղթը ոչ մեկին ոչ մի բան չի տալու, այսինքն գործնականում դա ոչ մի բան չի նշանակելու այդ փաստաթուղթը, բայց այդ փաստաթուղթը բոլորն էլ կարող, ով ցանկանում է իհարկե, ում որ պետք է, կարող է օգտագործել ու ցույց տալ, թե դեսեք մենք հասանք հաջողության, մենք ստորագրեցինք կամ մենք ստորագրել դվինք։ Քանի իսկական փաստաթղթը չի ստորագրվել, ուրեմն չի ստորագրվել ոչ մի բան։ Էլ չասենք, որ իսկական փաստաթղթերը չի կատարում Ադրբեջանը։ Այո, իհարկե, այդպես է պետք է լինի, ես սրանից հետո էլ այդպես պիտի լինի։ Ձեզ թվում է, թե եթե խաղաղության պայմանագրի ստորագրվի խաղաղություն է լինելու, երբեք չի լինելու, ճշտակարակը ավելի վատ է լինելու։ Եվ ահա, մինչև Թուրքիայում հանդիպում են Ֆիդանն ու Բայրամովը, զուգընթաց Բաքվում Ալիևի հատուկ բանակնած Ամիր Բեկովը վարժ թութակի պես թրենդ դարձած իրենց ուլտիմատումն է դարձյալ կրկնում. «Փոխեք ու փոխեք սահմանադրությունը»։ Էլչին Ամիր Բեկովը որոշել է մի անգամ էլ հարավկորեական մամուլի համար նույնը կրկնել։ Ասել է, խաղաղության պայմանագրի մշակումը մոտ է ավարտին, եզրագծին հասնելուն ըստ Ալիևի բանակնացի խանգարում է Հայաստանի հիմնական օրենքը։ Խաղաղության պայմանագրի կնքման ճանապարհին մնացած խոչընդոտը Ադրբեջանի տարածքի հանդեպ Հայաստանի սահմանադրական պահանջն է։ Երբ այս հարցը լուծվի, մենք կարող ենք առաջ շարժվել։ Թուրքիա եւ Ադրբեջանցի գլխավոր դիվանագետների հանդիպման ջրերը դեռ հետո կպարզվեն։ Ինչ են քննարկել, ինչ հանգրվանում կանգնել կամ էլի ինչ վերջնագիր է սպասվում Հայաստանին։ Սիրանուշ Մուրադյան, ժամը լրատվական։